Ձեր առողջականը հենց հիմա ձեզ ինչպես է զգում, չեք մտածում որ կարողա ձեր կյանքը վտանգվի։ Չէ, վտանգվելու մասին ի՞նչ խոսք, ամեն ինչը հարաբերական է։ Հենց այս պահին ես համոզված եմ, որ շատ զիրակոչիկներ բռնության են ենթարկվում։ Ի վերջո մենք պետք է այդ ամեն ինչը մեկուսացումից հանենք։ Բազմապատիկ անգամ ավելի դաժան պայմաններում են հիմա գտնվում շատ ու շատ զինակոչիկներ, զինվորներ, արդեն զինծառայողներ։ Դրա համար եք եկել պարտքում։ Այո, ես փորձում եմ, որ այդ մեկուսացումից հանել, ամեն ինչը մեկուսացվում է, այսպես ասած, որպեսի հասարակությունը դրա մասին չիմանա։ Մենք վերջում ենք ընդամենը հասկանում, երկու բառ՝ ինքնասպանություն։ Բայց թե ինչ է կատարվել այդ ամբողջ ընթացքում, հասարակությունը իր ազեկ չի։ Ես փորձում եմ ընդամենը, սա մի փոքր ակցիա է, որ ցույց տամ բազմաթիվ զինծառայողներ, հիմա բազմաթիվ անգամ ավելի դաժան պայմաններում են գտնվում, քան ես եմ հիմա գտնվում։ Ավազակաբարո անձիկ, որ դուք հաստատում եք ոստիկաններեն, խնդրում եմ հիմա դուք հետևյալը հաստատեք կամ հերքեք։ Այս Ռոմբակյանը անունն ի՞նչ է։ Ասում է, որ այստեղ չի կարելի երթևեկել, որովհետև ես եմ ասում, դուք դա հաստատում եք, որ դա ոստիկանության դիրքավորոշում։ Այո։ Այո։ Դուք հաստատում եք, որ իր ուրեմն դուք Ура, баба, մեկինն էլ է գալիս Ռոբերտ։ Բարձրացրել։ Ինչ են բան արել։ Բերման են ենթարկել, ես չեմ ստորագրել ինչ որ բան, որովհետեւ այնտեղ անջստ աննան ազգաններ էր գրված ոստիկանների, որը ես չգիտեմ իրանք ով են եղել ընդհանրապես։ Ինձ չեն բան արել, թույլատրել, բանը մեքենայում հեռախոսից օգտվեմ։ Ես ասում շատ լավ, իրանք դրա մասին հարցանակեցին, արի թե կաց։